որով ինչպես դուք ասացիք, արդյունքները չվիճարկվեցին եւ որ բոլորիս է հայտնի, չեղան խախտումներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նախ նշեմ հետևյալը, որ երբևէ ընտրությունների կազմակերպման ընթացքում, կլինի դա տեղական ինքնակառավարման մարմինների, թե համապետական ընտրություններ, թե Երևանի ավագանու, երբևէ ընտրության արդյունքները նախապես հայտնի չի լինում, եւ ընտրության արդյունքները նյութականացվում են ընտրողների քվեների միջոցով քվեարկությունից հետո։ Ինչ վերաբերում է ընտրությունների ընդհանուր կազմակերպմանը, այստեղ պետք է նկատել, որ ընտրական գործընթացի մասին ես այս խոսում ենք, մենք ապա ընտրական գործընթացում անելիք ունեն թե ընտրական հանձնաժողովները, կենտրոնական հանձնաժողով, տարածքային տեղամասային ընտրական հանձնաժողով եւ պետական այլ մարմիններ, որոնք ունեն տարբեր գործառույթներ ընտրական գործընթացի իրականացման ժամանակահատվածում։ Եվ միանշանակ է, եթե իրարմամբ ավելի ակտիվ է ստացվում համագործակցությունը այս բոլոր մարմինների միջով, դա իր ուղղակի ազդեցություն է ունենում ընտրական գործընթացի վերաբերյալ։ Իսկ բուն կենտրոնական ընտրական հանձնաժողովի հետ կապված գործառույթների առումով ես նշեմ, որ 2012 թվականից կազմակերպվել են մի շարք ուրեմն ընտրություններ, համապետական ընտրություններ ես նկատի ունեմ, եւ այդ բոլոր ընտրությունների ժամանակ էլ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ըստ էության իր գործունեության փորձել է հետամուտ լինել, պահպանել ընտրական օրենսգրքի պահանջները, թույլ չտալ որևէ ժամկետային խախտում, եւ այն ամենը, ինչը հանդիսանում է ընտրական հանձնաժողովի գործառույթի առարկա, դրանք իրականացնել առավելագույն ընտրական օրենսգրքի պահանջներին համապատասխան։ Շնորհակալություն։ Արձագանքի համար Սարգիս Խանդանյան։ Պարոն Մկուչյան, դուք խոսքի սկզբում նշեցիք, որ ընտրությունների արդյունքները միշտ նյութականացվել են ընտրողների, ընտրությունների օրը քվեարկությամբ։ Դուք արդյոք իսկապես պնդում եք, որ մինչև 2017 թվականը տեղի ունեցած բոլոր ընտրությունների արդյունքները իսկապես արտահայտել են Հայաստանի քաղաքացիների կամքը ընտրությունների միջոցով։ Շնորհակալություն։ Եկ, ամբողջ խնդիրը հետևյալն է։ Ընտրողները գալով ընտրական տեղամաս եւ կատարելով իրենց քվեարկությունը, եւ երբ քվեատուփից դուրս են գալիս քվեաթերթիկները եւ իրականացվում է քվեարկության արդյունքների ամփոփում հիմքընդունելով քվեաթերթիկները, ըստ էության արձանագրության թվերը դրանք հենց այն թվերն են, որոնք այդ քվեաթերթիկներով տրված քվեներն էին եւ գտնվում էին քվեատուփերում։ Այդ գործընթացը եղել է մեր օրենսգրքի գոնե սկզբունքներն այնպիսին են, որ դա եղել է թափանցիկ, մասնակցել են ընտրական գործընթացին եւ հետեւել այդ ամբողջ պրոցեսին, թե վստահված անձինք, թե դիտորդներ, թե զանգվածային լրատվության միջոցներ, այսինքն այնպես չի եղել գոնե 12 թվից այս կողմ, որ քվեատուփից համեն քվեաթերթիկներ եւ դրանք արտացոլեն այլ պատկեր եւ դրանք այլ կերպ արձանագրվեն արձանագրություններում։ Մինչ այդ ներգործություն ընտրողի կամքի հետ կապված հնարավոր են դեպքեր, որ տեղի ունեցած լինեն, իհարկե հնարավոր են նման դեպքեր, բայց այն, որ քվեարկության արդյունքը, որը հաշվարկվում է տեղամասում եւ արձանագրվում արձանագրության մեջ, այդ թվերը արտացոլել են քվեատուփից դուրս եկած քվեաթերթիկներով տրված քվեները, դա այդպես է։ Շնորհակալություն։